Այսօր վա զրույցում ճարտարապետական շուրջ մենք սովորաբար անում ենք կկրկնենք ուրեմն նախորդ խոսակցության անդրադարձ մի հատ եւ այլո կանցնենք այսօրվա արտագրված վերնագրին, հա։ Ուրեմն մենք խոսում ենք նախորդ անգամ շարժման կերպերի մասին, ի նկատի ունենալով դինամիկայի արտահայտումը ճարտարապետական գործերում, որոնք սովորաբար ստատիկ են, հա, եւ շարժման մեկնաբանությունը դիտարկում ենք որպես բալանի ոճերը կամ ուղղությունները ընկալելու համար։ Այստեղ ես մի կանչան անգամ մեր խոսած ուրեմն streamline կոչված, այսինքն հոսագից, եթե բառացի թարգմանենք ոճի հետ, եւ մենք ասում ենք, որ ժամանակ առ ժամանակ որոշ մեկնաբանություններ կարծես թե կրկնվում են, եւ այդտեղ ոչ թե նմանությունն է պետք ուշադրություն դարձնել, եթե հետազոտական հայացքը, այլ տարբերություններին, որտեղ դրանք են հետաքրքիր։ Եվ այստեղ 2017 թվականին կառուցված այս Կասելլայն նկարաների համալիրում տեսնում ենք մոտիկ թեմաներ, ինչ որ Մենդելսոնի, Էրիկ Մենդելսոնի 27 թվին արած գործի մեջ, բայց եթե այստեղ պաթոսը այսպես նեկ շարժումով սլավցիկ բան է, տեսնում ենք, որ բազմապատկվում են, դա տրոֆվում է այդ ընթացքը, այս գործերին դիտելիս տեսնում ենք, որ տարբերությունը, ասենք թե Art Nouveau-ի աթոր եւ Փայտի նման նյութից, հա, արեստական Frank Gehry-ի աթոր։ Ինչու՞ է հիմնական տարբերությունը, որի վրա ես ուզում եմ ուշադրություն դարձնել, բնականաբար շատ տարբեր են, բայց ուշադրություն դարձնենք, որ մի դեպքում դա փորված է նյութի մեջ, նյութին ձևատրված քանդակելու նման, իսկ Gehry-ի պարագայում նյութը օգտագործվում է իր բնական միջակայքով եւ ցուցադրվում է դրա հնարավորությունները որպես այդպեսին։ Սա ուղղակի ոլորած փայտ է, բրան ոչինչ չի քանդակվում եւ երկուսն է չնայած կորագից են, այսպես ազատ գեոմետրիայով, բայց սկզբունքային տարբերություն կա, ուրեմն, որը հենց ուզում էի, որ այդ նմանությունը չխանգարեր, որ մենք տեսնեինք։ Մի տվյալ դեպքում Շիվեի Ռուբանի նույնպես այս կենսունավոր ծածկը, կարելի ասել կենսունավոր, համեմատելով նախօրինակներին, ասենք Բորոմինի այդ չորս ֆոնտանների եկեղեցու կամ Բերլուջի Ներվի այս օլիմպիական համալիրին, որտեղ ուղղակի կեսոններ են, իսկ սա զամբյուղի պես գործված է, էլի ուշադրությունն ավրա, որ ոչ թե փորվում է մարմարի մեջ կամ ինչ-որ փայտի մեջ, ինչ-որ նյութի մեջ, չի նյութը ի վրա քանդակային միջամտություն չի, այլ նյութը ինքը ծալվում է և գործում որպես զամբյուղ կամ բան։ Սա նոր մեր ժամանակներում բնորոշյայի տարբերություն այս շատ հետարկրքի, շատ բարդ, բայց ավելի հին տվյալ դեպքում Բորոմին արդեն բարոկոյի ճարտարապետության, հա, հին բան։ Այստեղ նմանապես օրինակներ են դրված ոչ միայն շարժման, այլ կոմպոզիցիայի կառուցման տարբերությունները շեշտելու և նմանությունը անկախ ժամանակից։ Օրինակ տեսնում ենք, այստեղ երկու մեքենա է դրած, Mercedes Benz-ը 770 Cabriolet և ժամանակակից մեքենա, որը նույնիսկ մասսական արտադրության չի դրել, հատուկ սավերսեցի, որ սկզբունքորեն տեսնենք սրանց դիզայնի սկզբունքը, այսինքն կոմպոզիցիայի սկզբունքը համեմատենք շատ հին հավերժի ծանոթ բան, գոթիկ ինչ-որ կահույք էլեմենտներ և բարոկոյի շրջանի ինչ-որ կամոթ, հա։ Ինչու՞մ նա տարբերությունը նման է, սա գումարային էլեմենտների գումար, նախ սկզբից պարզում ենք ինչ էլեմենտներ կա, դրանց տեղադիրքն է որոշվում, քանակը, և կոմպոզիցիայում տեսնում ենք անիմները, որտեղ են լույսերը, շարժիչը և այլն, կլաքսոնը և այլն։ Դուք այստեղ տեսնում եք գումար պրինցիպ, հա, կարող ենք սենց նկարել, որ
Իսկ նույնն է սպանում, դուք ունեք հիմնական տարերը, ասենք վերտիկալներ ունեք, որի վրա ինչ-որ բան է դրված, փեղկերը, որոնց մեջ լիցքը արված, սա նույնպես էլեմենտ-էլեմենտ, ոտքերը 4 հատ, այս բանը շատ դիֆերենցված առանձին էլեմենտների գումարան։ Իսկ այս զույգի մեջ մենք ունենք այդպես առանձին երևացող էլեմենտներ, որոնք գումարված են, հա, այստեղ հակառակը դիֆերենցված է ամբողջական կապսուլը, ոնց որ, հա, ամբողջական մարմինը։ Նույնիսկ պարզ չի, թե ես դուրը ոնց է բացում, ես ձեզ ասեմ, սա վիդեոն շատ հետաքրքիր կա, որտեղ կեղք ընդհանրապես չկա այդ դրան, ինքը ծալվում է ոնց որ մաշկի կամ կտորի ծալքերի պես, այստեղ ծալքեր են առաջանում և սա բացվում է, նույնիսկ լուսարձակները բացում են, ոնց որ կոպի պես սրանք բացում են, այսինքն այստեղ դուք ունեք ընդհանուր մի բան, որը դիֆերենցվում է, ոնց որ սենց եթե գրեմ, սա ինտեգրալ բանի մեջ է, որ իդեպ և Լայբնիցը և Նյուտոնը, ովքեր այդ գյուտը արեցին մաթեմատիկայի մեջ, ինտեգրալ հաշվի, նրանք հենց բարոկալ աշխարհի մաթեմատիկայի կոչում, բարոկալ մաթեմատիկա, այս կամոդի մեջ նույնպես և շատ ուրիշ նմանատիպ կամուրներում, ասենք նույնիսկ ինկրուստացիաներ, ով այստեղ կարող ծաղիկներ փորագրված ինկրուստացիա արած մի մեջ դա, դուք շատ հաճախ նույնիսկ չեք հասկանում, որտեղից է ինչը բացվելու, նույնիսկ գաղտնի են այդ ճեղքեր են կամ վարպետորեն նոր փարված, որ շուտ միտեղ սեղմում եք ինչ-որ ուշվան բացումը և ամբողջությունը միանգամից գալիս է, հետո պարզվում է, թե իրա է սրա դուռը որտեղ է, սրա բարակները որտեղ է, սրանք ուրեմն պրինցիպիալ տարբեր ձևով են հավաքված իրանց դիզայնը, և դա կապված է նաև հերթի հետ, չեք կարող դու էստեղից սկսել, միշտ պարզում է էլեմենտները, դրանց դիրքը, դրանց գեղեցիկ համադրությունը, հետո ընդհանրանում է, որից հետո դա նորից կարող է բաժանվի, վերջովերջո սա գոթիկայա, սա բարոկո, այսինքն ժամանակային, եթե ուղղակի պատմականորեն նայենք, հենց այդպես է։ Նույնը մեքենաների համար սա 5 սերունդ է, սա 4 սերունդ է, և պատահական չի, որ այստեղ դրած է Ռայտի շենք, Ռոբի հաուսը, 18-19 թվին ավարտված, ինքը պնդում էր, որ ինքը գոթիկա է անում, ես համարցեմ խոսել, չեմ ուզում շատ երկար անդրադառնամ, ուրիշ անգամներ, և որ երբ որ նայում եք, տեսնում եք, որ ամենևս ընդհանուր կարծիքի մեջ ձևավորված գոթական սիլուը չունի, էլեմենտներ չունի, որ բնորոշեն գոթիկային, ուղղակի եթե լուրջ ենք ընդունում Ռայտի ասածը, նա գտնում էր, որ շենքը չպիտի արվի, ասենք Կորբյուզիես Վիլաստերնի պրինցիպով, այսինքն միահարցնական մի բան է, որի մեջ հետո տրոհված է ջլատումներ, սենյակներ և այլ կորեր, ուղիղներ, ինքը համարում է, որ դրանք պետք է գումարվեն, այսինքն սա նորից այս պրինցիպն է, հա, գումարման, բայց արդեն ճարտարապետական բանի մեջ, և գոթիկայը նաև ոչ միայն, որ էլեմենտները ազատ գումարվում են, և Ռայտը գտնում էր, որ դա ազատության հարց է, որ դու սկզբից պետք չի, որ իմանաս շենքը ոնց է վերջանալու, դա կարող է ժամանակի մեջ ըստ ունեցվածքի աճի կամ նվազման ավելանա շենքը կամ չավելանա, բայց այստեղ կա նաև մի ուրիշ բան, էլի ձևաստեղծման իմաստով, որ այս գծերը ոչ մի ձևով իրար չեն պայմանում, սրանք չեն հատվում, ինչպես դասական ճարտարապետության մեջ, ասենք դորիական սուն, վրեն անտաբլեմենտ, արխիտրավ, ֆրիզ, կարնիզ և այլն, վերտիկալին չի սահմանափակվում ինչ-որ մի բանով, որ վրան էլ ուրիշ շարժում ունի, սրանք գոթիկային ավելի բնորոշ ձևով անընդհատ տարվող ազատ գծեր են, որոնք իրար մեջով անցնում են, և այդ իմաստով էլ կարելի է հասկանալ, որ ամերիկյան վարպետը իրոք հետևողականորեն փորձում էր այս տրանզիցիայի մեջ մնալ։ Այստեղ տակադրած են, որ ասում էինք, որ դա կամին փչում չէ, մի անգամ տենց զրույց ունեցանք, այդ սրիմնայ մոդեռնիզմի ժամանակվա կամ մոտավորապես մեքենաշինության գործերը, տեսնում եք, որ այդ շենքերի և դրանց միջով շատ սերտ կապ կա, և այսօրվա ասենք Թոմաս Հեդերվիգի ավտոբուսը ինչով ասեն այս տարբերում, կրկին մենք տեսնում ենք, որ ոչ թե սլավցիկություն, պաթետիկ այդ ընթացքն է շեշտված, այլ այդպես ինքը իր մեջ էրոտիկ կասե, իր համար ես հոլիվուդյան նկարն եմ կողքը դրել, ջելատումը ապակուով, որը սկզբունքորեն
Էստեղ չկա, չնայած սա էլ սահուն գծեր են, արոզինամիկ եւ այլն եւ այլն, հա։ Անցնենք մեզին։ Հիմա ինչ վերաբերում է այսօրվա մեր նյութին, որը տարածության տեղի եւ վայրին պիտի ըստ հայտագրման առնդրադառնա, սկսենք այնտեղից, որ տարածության բացումն է նյութի հաշվին, ասենց մի հատ պատմություն։ Չէ, եթե հիշում ենք այս նախնական ժամանակների, հա, վաղ պատմական գործերը, զիկուրատները, սա Ուռում, հիշումերական այդ մեծ գործը կամ եգիպտական այս արդեն առեղծվածները, որ մինչև այսօր չեն կարողանում բացատրվել, հիշենք, որ ինչպես գերմանացի փիլիսոփաներն ասում, եգիպտացիների առեղծվածները առեղծվածներ էին նաև եգիպտացիների համար, նաեւ որ մենք չենք հասկանում այդ գաղտնիքները։ Իհարկե, սա շատ հետաքրքիր մեկնաբանություններ կա, բայց ամենամեծ գոնե արտաքին sense հայացքով վերևում է, որ սա նյութի կուտակումներ են։ Նույն բանը ասենք ստուպան, հա, մեծ ստուպան է Սանչիում, որի մեջ էլի տարածությունը, որը կարելի է բան դնել կամ օգտագործել, շատ չնչինա համեմատած իր ընդհանուր ծավալի հետ, այսինքն դրանք նյութի կուտակումներ էին։ Ասի գերմանացի փիլիսոփան ինչ էր ասում, ասում էր, ցանկ ժողովուրդներ, ժողովող, հենց ժողովող բառն է օգտագործում, ժողովող ճարտարապետությունը, այսինքն սրա մեջ մասնակցությունը ապահովում է այդ հանրության ժողովումը, հա, ժողովուրդ է սարքում ոնց որ։ Բայց սա ծայրահեղ ուրեմն առաջի այդ բաներն են։ Եվ վերջում գալիս ենք, հանգում ենք ինչի՝ թափանցիկության մի աստիճանի, որտեղ նյութն է մինիմալ, այսինքն դուք ունեք հակառակ պատկերը, այստեղ նյութի կուտակում մինիմալ տարածությամբ, եւ այստեղ վերջում մենք տեսնում ենք նյութի ոնց որ անիհիլացիա, հա, եւ եթե հիշում ենք, ասենք հունական գիտական միտքը, որ ատոմ ստեղծեց, հա, Դեմոկրիտ եւ այլն, որ դա չբաժանվող նյութի վերջին մասն է, մենք այսօր չբաժանվող ատոմը, չգիտեմ նա ինչի նկատյուն է, բայց այսօրվա իմաստով, եթե հասկանում ենք ատոմ բառը, շատ անգամներ տրոհվեց, մասնիկներ հայտնաբերեցին, այդ մասնիկների մասնիկներ հայտնաբերեցին, այսինքն այդ նյութի ոնց որ աղալը տեղունց է, մինչև այն աշյան, որ այլևս երբ որ հարվածում են, ուզում են հատեն այդ մասնիկը, ստացվում է մի մասնիկ, ուրիշ մասնիկ, հետո նայն հատում ստացվում է նախորդի պես մասնիկ, այսինքն վերջում հանգում է ինչ-որ բանաձևերի, այլևս որտեղ այդ տենց սուրդանակ, որը կտրում է ինչ-որ նյութ, այդ հասկացողությունը վերանում է նյութին են ռմբակոծում և ստացվում է անդադ այդ բանաձևերի հաջորդականություն։ Ես այն չեմ հիշացնում, որ ասենք նյութի մեջ խորանալ, նյութը հաղթահարելու այդ տենդենսը բերում է ճարտարապետության հետևյալ ճանապարհին, որ հիմա կնայենք։ Ուրեմն սանք տինգերն են, տինգերը փաստորեն ոչ թե նյութի կուտակում է, այլ դասավորում է, այստեղ համարյա քիչ մշակում է նյութի, հենց բնական վիճակում կարելի դնում են, և այսօրվա տինգտանգների մեջ այդ բառը հնչում է, նստում և խորհուրդ են անում, հա, այս տեղերն է։ Ուրեմն այս տինգերի մասին խոսենք, և Բուրգի պատկերի ամիջապես կողքը պատկերված է Կարակասի համար Օսկար Նեմեյերի արած նախագիծը 55 թվին, որպես թանգարան, և տեսնում ենք նյութի ոնց որ կմահաճույքին կամ թելադրանքին, խիստ թելադրանքին ենթարկող կառույցին, ամենապես ըստ երևույթին հակադրվում է դրան հակադրվող մի բան, մոդեռնիզմի, այսպես դրոշի ներքո, և հաջորդ քայլը դիալեկտիկ, նորից բուրգ դրված ինչպես նախկինում, բայց արդեն այստեղ նյութն է վերանում, ամբողջովին դատարկ է, և կոնստրուկցիան էլ տեղում շատ նուրբ թափանցիկ կոնստրուկցիա, ապակե բուրգը շատ լավ հայտնի շատերին, դա ուրեմն Փարիզի Լուվրի պիրամիդն է, IMP-ի, ուրեմն չինացի ծագումով ամերիկյան ճարտարապետի։ Նույն բանը տեսնում ենք այս ֆորմայի պարագայում, հա, ստուպան իր գոնե ուրվագծով հիշացնում է այս գմբետները, առաջին կողքը, որ դրված է, դա Շպիերի, այսպես երազանքներն են Բերլինի համար, հսկայական պանթեոնը նացիստական,
որը բարեբախտաբար չկառուցվեց, որտեղ ինքան մեծ է, որ նույնիսկ այնտեղ մեջը մառախող բան էր առաջանալու, եթե լիներ, հա, բայց ֆորմայով դա կրկնում է։ Նոր ժամանակ մեր մոտիկ արդեն 99 թվին վերջացված էս ֆոստերի Ռայստագի գմբեթի վերակառուցումը, նույնպես ցույց է տալի նյութի անիհիլացիան էս ֆորմայի մեջ, և դուք ունենք ունենք թափանցիկ մի պատկեր, որը երթիկա ծառայում, ուրեմն իրանց բնդստանի համար լույս է տալիս, և մարդիկ էստեղ սրա մասին խոսելը։ Նմանատիպ շատ ավելի հետաքրքիր նույնիսկ կոմպոզիցիա Լոնդոնի քաղաքապետարանի, որտեղ էքսենտրիցիտետով կենտրոնը շեղված է, շատ այդ իմաստով շատ հետաքրքիր է, և ներսում էլ ոնց որ Բլեյքի ժառանգությունը կա, այդ պանդուսը, որը այսպես ոլորապտույտ բարձանում ավերև, և շեղված, կենտրոնից շեղված այս ծավալը, դինամիկ, բայց իր նախկինում ունենալով այս տեսիլքը, հա։ Հետո նյութի աշխատանքի մասին ես պատահաբար չեմ դրել, Գոշավանքի խաչքարի ես ասեղնահյուս կոչվող, որ միատար դադիվանքից չէ, մենք իր նման ունենք արդեն Հայաստանը կարծեմ եկել, ուրեմն նյութի մեջ փորագրելու աշխատանքը, այստեղ մենք տեսնում ենք Կապադովկիայի նյութի մեջ փորված մի երկար պատմություն ունեցող ավանդույթ, որ Անի Շահերափոր քաղաքն է, Զանգեզուրում, Գորիսում, բանը, որ փորում են եղած նյութի մեջ, և կամ եթե չէ հասցնում այս ֆիլիգրան ասեղնագործության, նյութի հետ այսպես են աշխատում։ Հետո գալիս է նյութի ձևաստեղծումը, արդեն խորհրդանշական մակարդակ բերելով կոնստրուկտիվ ինչ-որ արտիկուլացիաներ, տվյալ դեպքում Միքելանջելո, որից հետո անցնում է Միս վան դեր Ռոհի հետ Պավիլոնը Բարսելոնայի, Գերմանիայի Պավիլոնում, այնտեղ արդեն տեսնում եք, որ սկսում է այդ պատմությունը նոր ժամանակներին, որ ոչ թե նյութը օգտագործվում է որպես հումք, որ մեջը փորեն, ինչ-որ սիմբոլներ դրեն, հղումներ, հա, ռեպրեզենտացիա, այլ մաքուր իրա տեքստուրայով հանդես գալիս, և Միս վան դեր Ռոհին գտնում է, որ դա է իր ժամանակակից չարտարապետության բնորոշը, որ նյութը ցուցադրում է իր ինչ լինելը առանց մշակման, այդպես ուրիշ բան դառնալու, հա, քանդակի համար չի, ինքը մակերես արդեն ոնց որ խալուպես աշխատում է։ Հետո սրա մի ուրիշ տարբերակներ, արդեն սա ուրիշ բան է, ուղղակի երբ որ բետոնը լցված և հետո հողը հեռացված է, և մենք ունենք կոնստրուկցիա, որ ինքը ստացվել է այդ հողի մեջ փորած անցքերը բետոնով լցնելուց, այսինքն նյութը նորից դուրս է գալիս առաջիման, նույնիսկ կաղապարամած չունենալով, սա առանձին խոսակցություն է, երևի հետո պետք է խոսենք։ Եվ վերջապես երկար բետոն, նոր նյութ, նախորդապես չլսված, որը ինչ հնարավորություն է տալիս, հնարավորություն է տալիս, օրինակ Կորբուզիեի շենքում, սա Չանդիգարխի ուրեմն դատարանի շենքն է հատված, որ պատ կոչվածը, եթե սրան կարելի է պատասել, պահպանում է իր խորությունը, բայց հրաժարվում են այդտեղ մասսա ունենալու, քաշի չունենում, և դա ինչ է տալիս, դա տալիս արևապաշտպան ընդունակություն, որտեղ ես խորության մեջ արևիճարագայթները բեկում են, և գերտակացում շենքում չի լինում սրա պատճառով, հա։ Այստեղ էլ պաստորեն բարակ ծալքավոր կոնստրուկցիա, Մարսել Բրոյերի եկեղեցին, որտեղ որ ինքը կոնստրուկցիան բարակ է, բայց այդ ծալքերի շնորհիվ ունի գոշտությունը, հա, որի տալիս է իր կայունությունը։ Ավելի մի քայլ առաջ, սա ուրեմն ինչ է, մի կողմից ուրեմն նյութի հանումն է, մյուս կողմից դիֆերենցիացիան պատի ֆունկցիաների, հա, տվյալ դեպքում արևապաշտպան ֆունկցիան է և կոնստրուկտիվ ֆունկցիան, այնտեղ կարող է մյուս ֆունկցիաները, ասենք մի տեղ ապակի լինի բաժանի ներսը դրսից, և այլ և այլ, այս նյութի այսպիսի կիրառում է հնարավորությունը տալի, և Զենիթ այս Փարիզում կոչված այս սպորտային բանը, որտեղ արհեստական նյութը ուղղակի ակներև է, ունենք բարակ մետաղական կարկաս և վրան ձգած սինթետիկ այս գործվածքը,
Այստեղ նույնպես այդ պատի ֆունկցիաների տրոհման մի ուրիշ բանա, որտեղ դեկորատիվ, այսպես ասած, էսթետիկ ֆունկցիան առանձնացնում է ֆրենգերի, ուրեմն մրցութային նախագիծնա Չինաստանում, ուրեմն թանգարանի համար, որտեղ բարակ, այսպես ոսկե ցանցերով ամփոփված շենքը, արդեն ոնց որ Սուարես գեստա, ինչ որ հանդիսավոր հանդային այդ շենքը անելու համար. Հետո այստեղ արդեն ես ուզում եմ ասել, որ Տոյոյի ուրեմն արած օպերայի շենքը Տայչունգում, ինքը արդեն ոնց որ նյութի ստրուկտուրան է, ոչ թե նյութով կառուցում են ինչ-որ կոնստրուկցիաներ, որով ապահովում են ծավալը, այս շենքը ինքը հանդես է գալիս որպես մի հատ նյութ, ոնց որ սպունգ լինի. Իհարկե շենքը եկած բետոնից է, էլի արհեստական այդ նյութից է, բայց շենքը ոչ թե տրադիցիոն իմաստով կրող և կրվող էլեմենտներ ունի, այլ ամբողջը ինքը այդ շենքը, ինչպես ասես, ֆոնգի նման ինքը որպես նյութ ունի, շենք նյութ, ոչ թե նյութից շենք, այլ շենք նյութ. Եվ այս հայտնի Փարիզի Պոմպիդոյի կենտրոնը, որտեղ էլի մինիմալի է հասցվում նյութը, մաքսիմալ ինտելեկտի, ուրեմն, տեղ տալով, այստեղ սյուներն եք տեսնում, որ շատ հաճախ օգտագործում են ինչպես պիանոն, այնպես հայտեկ ճարտարապետներ ու ուրիշ ճարտարապետներ, որ ինչ է տալի ձգվող և սեղմող գոտիները, սյունն է արդեն շերտավորում, եթե սխոպատի մասին ենք ուզում, սյունի մակարդակում իրակ կրող ֆունկցիաները բաժանում են, և այդ դա հնարավորության տալի ավելի նվազացնել սյունը, և այս կոնստրուկցիաները Պոմպիդոյի կենտրոնի մի անգամ առիթ ունեցել եմ սրա մասին խոսել, հիմա շատ չեմ ուզում. Ես գաբրիետներ կոչված էլեմենտը շրջում է գրավիտացիոն է շուրի, սյան մի մասը ձգողան աշխատում, ես սեղման, այսինքն հակառակն է ուղղում գրավիտացիոն ուժը, որը նույնպես նյութի բան անում, հիմա անցնենք առաջ. Այստեղ շատ հետարքիր մի հատ ուրիշ բան եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ, խոսեցինք նյութի, այսպես ինչ-որ շատ արագ ձևով, թե ոնց փոխվում է մոտեցումը նյութին, այստեղ արդեն կոնստրուկցիայի մասին եմ ուզում խոսեմ. Այս հայտնի գործերը, որոնք առիթ եմ ունեցել անդրադառնալու և որոնք ծանոթ են շատերին, սա Յոյոգի ստադիոնը, օլիմպիական բանը, լողավազանը և փոքր դահլիճը, ուրեմն Տոկիոյում, սա Արինենի սառցադաշտը, սա ուրեմն Մոնրեալի աշտարակը, որից կախված այս ծածկը, սպորտային համալիրի և Էքսպոյի տաղավարը, որպես էլի կախված. Սրանք նկարագրում են մի մոտեցում, ներկայացնում են մի մոտեցում, որտեղ կա ինչ-որ հերոսական ֆիգուրներ, ասենք ստեղ երկու ճանավար, հա կասեին էպոսում, որոնք բռնում են այդ կոնստրուկցիան և կախվում ամեն ինչ կախված է, ստեղից այս մի ճանավարից կախված է այսպես ամբողջ կոնստրուկցիան, սա մի այսպես կրող հսկայական կամար է, որը ծածկ ամբողջովին կախված է այստեղից. Նույն բանը ոչ սպորտային, ասենք ոչ մեծաթրիչ կոնստրուկցիայում, ավելի համեստ բաներում, օրինակ էս Կոֆուի կենտրոնը ինֆորմացիոն Ճապոնիայի էլի հերոսական տենց պաթոս ունի, ասենք պատկերացեք ճապոնական ինչ-որ մեծ ծառերի քոքեր և այլն, երկի սա երկար բետոնի է, բայց թարգմանությունն է, ոնց որ տանգի շատ գործերում կա, փայտի ճարտարապետության ավանդույթները երկար բետոնի, և ամեն դեպքում ինչն եմ ուզում շեշտեմ, այստեղ որ վերտիկալները բևեռացված են, այսինքն սա ասենց հերթական սյունաշարք չի, սրանք շատ ավելի սեղմ ձևով արված, բայց մեծաթրիչ կոնստրուկցիաները, հերթական տեն շատ սյուներ չկան, հա։ Դա ուրեմն մի պարադիգմա, մի հարացույց էր, որը 20-րդ դարում շատ հետարքիր այսպես փայլուն գործեր տվեց, բայց դրան այս վերջինն էլ այդ շարքից ճիշտ է արդեն ոչ թե մի հատ կամ երկու հատ այդպես դիտան, այլ Օտո Ֆրեյի ավելի թեթև մտածողության, հեռափոխական ճարտարապետության առած, բայց էլի դուք տեսնենք, որ այստեղ կան կրող այդ հերոսները, որոնք պահում են այդ ծածկը, հա, Մյունխենի թատրոնի, բանի, ստադիոնի։
Դրան փոխանակ գալիս մի նոր մոտեցում, որը շատ հետաքրքիր է։ Այս ճապոնական գործերում եմ ես ասում, որպես օրինակ տեսնեք, տեսեք, այս ուսանողները հավաքվել են ու ստեղծում են մի հատ մեծ ծածկ, որը չունի տենց սուպեր կոնստրուկցիաներ, ընդհակառակը։ Սրանք այս փոքրիկ ձողերն են, որ մի հոգով կարող է մի քանի հատ տանես, այսինքն սրանք բավական նուրբ փոքր բաներ են, թեթև, և այս թաղանթը, որը ուրիշ դեպքերում կլներ կրբող էլեմենտ, ինքը մասնակցում է այս ֆորմայի կոշտ պահպանման, այսինքն էլի դիֆերենցված այդ սեղմող և ձգվող էլեմենտները, այնպես, որ դուք չունեք տենց կենտրոնացված, վևեռացված կոնստրուկտիվ սիստեմ, այլ ունեք բազմաթիվ փոքրիկ էլեմենտներ, որ կարող են կառուցվել ընկերական թիմի կողմից։ Այստեղ նմանապես կա, ուրեմն, Շիգերու բաներողություն, Կենգոկումայի, Ստարբաքսի և Մակդոնալդսի շենքերի այդ կոնստրուկտիվ սիստեմները, որտեղ փոքրիկ ձողիկներ են, որոնք իրար հակնում են ինչ-որ ճապոնական ավանդույթից եկող և ինքը հպարտանում է, որ իր կոնստրուկտորը կարողացել է դա վերականգնի կամ նորից ստեղծի, հանգույցների մեջ, որը այլևս չի քանդում, մի անգամ որ հագցրեցիք, որոնք պետք այրեք կամ կոտրեք, չի դա քանդվում, և շենքը, ինչպես տեսնում եք, սա ինտերիերում օրինակ, սա դեկորացի բան չի, սա ինտերիերի այսպես հարդարանք չի, սա հենց շենքը այդ փայտիկներով է գործված, պատկերացրեք մի քանի պառավտատիկ գան, միան շենք գործեն։ Սա լրիվ ուրիշ մտածողություն է, մի երկրում, որը ունի ինդուստրիալ հնարավորություններ, գիտատեխնիկական բարձր նվաճումներ, և որը այս ճարտարապետները Տոյոյի տոն, ուրեմն Վասի Կենգոկումայից նաև Շիգերուբանը, նրանք փորձում են այդպես չանեն, ոչ թե մեծ հզորությունների, ասենք մեծ ֆիրմաների շինարական դիմեն, այլ դիմում են այնպիսի տեխնիկայի, որը կարող է շատ թեթև ձևով, շատ հեշտ իրականացվի, և դա շատ հետաքրքիր պատասխան է այս միջազգային կորպորացիաներին, ասենք Starbucks կամ ինչ էի ասում, Մակդոնալդս, հա՞, մի կողմից ունեք տենց գեր, տոտալիտար ինչ-որ կառույցներ, մյուս կողմից այդ տենց փոքրիկ, որը ճապոնական ճարտարապետի պատասխանն է այդ ձևի պատվերին, հա՞, որը չի ճանաչում քարտեզի վրա սահման, հա՞, պետական սահման կամ այստեղ նմանատիպ շատ գեղեցիկ գործ է, չտեսնող գործ, Սերպանտին Պավիլյոնը, Ալվարո Սիզայի կողմից արած իր պորտուգալացի գործընկերոջ հետ, որը նույնպես, մի կարծեմ էլի մի անգամ նշել ենք, փոքրիկ էլեմենտներով հավաքվում է, և ինքը համասերջ այդ կոորդինակային ցանց չի ստեղծում, սա ոնց որ բնության մեջ սենց գուլպայի պես ձգվող բան է, և էլի հրաժարվում է այդպես ֆոկալ ծանր կոնստրուկտիվ համակարգից, սա Պավելյոնն է պարզաբար այդպես մի բան պիտի լիներ, բայց ինքը Պավելյոն օրինակը և գեոմետրիայի և այդ հոմոգենության հետ աշխատանքի, այս տակի գործը ուրեմն ուրեմն Վիլլավսլուպի հայտնի գործերից է, մի խոսքով, այստեղ տեսնում եք էլի սյուները, ոնց ասեմ, չեն հերոսացվում, բազմաթիվ են և շեղ են, տենց կոշտ սիստեմ չի, ոչ էլ կենտրոնական սիստեմը։ Նման նախագիծ արել էին Հերցոգ Դեմիրոնը Մոսկվայի համար 2017-ին, որտեղ ոնց որ ռուսական անտառները, որ այնտեղ ուշադրությունը դարձան, սենց կանաչ սոխի պես սենց աճում են, բարակ-բարակ-բարակ-բարակ ծովուններ, այնտեղ սենց անհատական տենց սար հասկացողություն պետք հատուկ լինի ինչ-որ բացահատ բան, որ տենց կանգնած լինի, իսկ այդ թաց խոնավ կլիմա տենց աճում է, այստեղ նույնպես ունենք ունեմ ոչ կենտրոնացված կոնստրուկտիվ սիստեմներ, էլի շատ ոտքերով, հա, հասնենք, ես ինչ եմ սա ասում, ես ուզում եմ մի հատ սոցիալ-քաղաքական իմաստի տեսակետից էլ նայեք, էլի, ոնց որ ունեք ժողովրդական ինչ-որ աշխարհազոր պարտիզանական ինչ-որ բան անում, և ունեք տենց Ռոստոմ Զալ, էլի,
տարբեր կերպի մտածողություններ են եւ տարբեր ասելիք են եւ ժողովրդավարության մասին եւ շինարարության մի խոսքով դա այն ձևնա ինչով ճարտարապետությունն է խոսում այդ թեմաների մասին ըստ իս եւ այդ նյութի անիլացիան բերումը վերջում մի հատ էսպիսի աշխարհ որը գուցե պարտական է իր ցակումով Բուքսմիսթեր Ֆուլերի հետազոտություններին, այստեղ ինքն է իր հերթական թաղանթի կոնստրուկցիայի հետ, ուրեմն ամբողջ այս կենեսսոզնի քանդակներն են հիմնականում, ինքը զբաղվեց այս տիպի կոնստրուկցիաների մշակումով, տեսնում եք, ուրեմն ձգվող և սեղմող էլեմենտների դիֆերենցիացիայի շնորհիվ, դուք կարող ունենաք կամուրջ, սենց թափանցիկ այստեղ օրինակ հեծան, օբելիսկի պես մի բան, ստելա, ասենք թե, սա ուղակի դրել եմ համարության համար, բրանկուշի, հա, կամ ֆրանսիացիները ասում են բրանկուզի, սյուննա, երկաթից, հա, անվերջ սյուննա կոչվում, և օտոֆրեի ես կոնստրուկցիան, պետք է նշեմ մեծ հարգանքով մեր Աշոտ Հարությունյանի արած կոնկուրսային լուծումը, ուրեմն նարեկացում մացյան ողջվերգության համար այսպիսի մի բան էր արել, որը նույնիսկ կարող է ճոճվել և այլն և այլն կամույն շարժումների հետ շատ հետաքրքիր թեթև բաներ են։ Մի խոսքով, սա Ֆելիքս Կանդելայի ուրեմն այս ստադիոնն էր, հնարավորինս տենց բաներ հզոր, գերհզոր, ոտքեր կարող էլեմենտներ բան չունի, այլ այսպիսի ձգվող և սեղող էլեմենտներով կարոցված շատ հետարքի շենքը շատ վաղուց, 68 թվին, հա, այսօրվա համար Մեքսիկոյում, Մեխիկո քաղաքում, ուրեմն, և այդ թեման հասնում է, ոնց որ ասի, նյութի հնարավորինս չգոյության, բայց աշխատանքի դրսևորման, հա, սա ոնց որ շատ երաշտական, տենց թափանցիկ բաներ են, ես նրանց շարքի մեջ դրել մի բան, որ մի քիչ ուրիշ է, բայց էլի այդ իմաստից ունի, ուրեմն Դիլեր, Սկոֆիդո և Ռենֆրո, ուրեմն այս ամպի կառույցն է, աղաբաղող ոնց որ, ամպ է, այսինքն դու շենքին նայում ես, ամպ ես տեսնում, այդ ջրի ուրեմն գոլորշին է դառնում փարփակող ինչ-որ մորթի, հա, ոնց որ հենքի վրա, և քանդակագործական ուրիշ գործեր, սկսած Նաում Գաբոյից և այլն և այլն, տեսնում եք ինչքան թեթև, ինչքան բան, սրանք նույնիսկ ավելի տենց բան են, քան նույնիսկ Կալդերի պայմաններում, բարական։ Լավ, այս ընթացքը, որ կա, այս նյութի հասկացությունը, նյութի կոնստրուկցիայի հասկացությունը, դրա այսպես վերտուոզ արդեն գեղարվեստական գործեր, առանձին քանդակներ, բացի ճարտարապետական, օրինակ այս կամուրջից, հա, որ Ավստրալիայում կա, Կոքս Ռեյներ խումբն արել, արդեն որպես արվեստի գործ են դառնում այդ նյութի այդ բանը, բայց դա այդ մեկտեղ նյութը չի անիհելանում, և այստեղ մինչև դեմ ասենք խոսան, թե նյութի հետ ինչ կատարում, միատ ուզում եմ նորից անդադարձ անենք, այն նախորդ անգամ խոսում էինք մենք Էնրիկ Միրալեսի Լավ Ամերիկա, 40 տարեկան աշխարհից գնացած այս հրաշալի իսպանացի հեղինակի գործերի մասին, որտեղ էլի մենք տեսնում ենք, ես ասես ինքը համանում էր դա կասկածի ճարտարապետ, չէ՞։ Տեսեք, այդ կետերը չեն բյուրեղացված, ինչ-որ ֆիքսված կետերում, հա, այդ կրող կոնստրուկցիան է, սա ոնց որ ասենք ջութակի վրա կատարողը մաքուր նոտայի կողքը տարբեր օբերտոններ փնտրի, հա, այսպես, տեսնում եք խմբային ինչ-որ կոնստրուկտիվ սենց համակարգեր են, որոնք մոտավորապես էստեղ, մոտավորապես այնտեղ, ինքը այդ տատանումը հստակ կոնտուր չունենալը, կապում էր ժամանակի հետ կոնկրետ տարբեր վերսիաները, որով հատկապես եթե նայեք, այնտեղ վիդեոներ կա շուկայի հետ ծածկը ուրանում, ոնց է մակետներ կան, որոնք ամեն անգամ մի քիչ ես կոմ, մի քիչ են կոմպյուտերապետները շատ լավ կհասկանան, թե ինչի մասին խոսքը, դա երբ որ դու ուզում ես գտնես տեղը իրա, ինքը տենց հստակ չի էստեղ, թե այնտեղը, եւ Միրալեսը թողնում էր այդ վերսիաները,
իր մոտ այդ կասկածի ճարտարապետությունից է, որ դու տեսնում ես այդ խաղը վերջնական արդյունքում, ինքը չի հանգում միակ եւ ճիշտ լուծում, ինքը հերթական անգամ ինչ-որ մի բան անում եւ որը ուղղակի այնքանով որ նախորդ փորձ ունի, ինքն էլ է դրանցից մեկը, փորձերից մեկը, եւ այստեղ արդեն ոչ թե կոնստրուկտիվ տեսնում ենք այս վարակ շատրվանները կամ դիտահրապարակը Ճապոնիայում, ոչ թե կոնստրուկտիվ տես վարպետության հարց, այլ էքսպրեսիվ, արտիստիկ դրսևորում են, եւ դրանք շատ հետաքրքիր են իր բոլոր գործերում, այստեղ ուրեմն Բարսելոնայում Գուալդաես Գիրեզմանոցնա, որը իմ կարծիքով շատ հետաքրքիր է եւ դեռ շատ ուսումնասիրություն կտանի, չնայած ես ասում եմ պոպուլար չի, շատերը չեն ուզում այստեղ գերեզման ունենան, բայց իրան թաղեցին հենց այստեղ, որը ինձ թվում է իր համար ինքը իրան պատիվ է արել, շատ հետաքրքիր գործ է։ Բայց հիմա ես սա մասին կարող ավելի կարևոր է լավ խոսել, հիմա ասենք մյուսը, ուրեմն ասի այդ տենդենսը, որ Նյութահանի հիլանում է, թեթևանում է այդ վարպետության աճի, տեխնոլոգիաների բարձրացման բանին, միևնույն ժամանակ թողում է իր հակադիր կողմը, պատկերը, երբ որ նյութը որպես նյութ է սկսում առաջ գալ։ Այս մեծ նկարը, որ տեսնում ենք, սա ֆրանսիական ծագումով ամերիկացի, ամերիկայում հաստատված, ուրեմն Բեռնար Վենեանով կոնսեպտուալիստ քանդակագործի գործն է, երբ որ ինքը առաջի անգամ հանդիպել է այս քարածուխի հանքը եւ ապշել է դրա այդ սև մասսայից, եւ դրանից հետո նույնիսկ քարածուխը բերմեր լսներ գալերիաները եւ այս իր գործերն են, եւ հեղինակներից մեկն է, որը այդ մութ նյութով շատ հետաքրքրված է։ Այստեղ կարող եք տեսնել վերջերս մահացած լուսահոգի Ռիչարդ Սերայի փայլուն գործերը, այդ բլոգները, որպես այսպեսին ծանր, միաձույլ, այդ հսկայական պոպատի կտորները դրած, սա Վենենա իր այդ աղերների հետ, սա էլ Վենեի գործերն են, սա Չիլիդայի գործն է, Պինդայա լեռան մեջ, ուրեմն ստի նախագիծը, որ հսկայական փորված, սենց զանգվածի մեջ, քարի լույսի շողքերը մնում։ Նկարչության մեջ է, սա Սիզայի բաներն են, որտեղ էլի հասկանալի չէ, ոչ թե կոնստրուկտիվ վարպետության գերազանցության նմուշներ են, այլ հակառակը նյութին առնչվելու, հենց էրեսի։ Էդ Ռեյնհարդի սև այս գործերը, որոնք նախորդում են կոնցեպտուալ արվեստի հետագա գրերին, Պիեր Սուլաժի այդ խուլ սև ակտիվ ֆակտուրայով մակելեսները, եվ ես ավելի վաղ շրջանի դարի սկզբին Կուրտ Վիտերսի հայտնի ես ինստալյացիան, որ արել էր բնականում և որի մեջ ես աշտարակը ճեղքում ասում, էլի սա լույսի հետ չի առնչվում կամ նրբային վարպետության, սա ոնց որ թավ ձայները վիոլոնչելի, այդպես բաները նյութի խորության։ Եվ առաջի գործերից, որ ասենք այդպես լուսավոր հեղինակ, ռացիոնալիստ Կորվիզեն, ասենք մի պատերազմ էլ պիտի լիներ երկրորդ համաշխարհային, որ հանգարց հետաքրությունը գնար դեպի խուլ այդ մութ ծավալները, սա Լատուրետի այդ աղոթելու տեղերն է, և տեսնում եք, որ արդեն այդ սպիտակ, թափանցիկ, բարակ ճարտարապետն էլ այդպես միտում ցուցաբերում, մի կողմից ուրեմն զարգանում է կոնստրուկցիան, նրբանում է, անհետանում է նյութը, մյուս կողմից վերադառնում է այսպես ծանր իր բնույթով, և սա Այզենմանի, ուրեմն Բեռլինի այդ հուշարձանն է, նացիզմի զոհերը, և էլի ունենք բլոկեր, խուլ մեծ բլոկներ։ Հիմա հենց բուն այս բառը, որ ինչից որ հայտագրվել էր, վայր, տեղ, երտարացում, մի քանի բառ շատ կարճ առանց ձեզ այսպես սպեկուլացիաների դաշտանելու փորձեմ նկարագրել, ուրեմն տեղ ասելով հասկանում ենք այն հարաբերության բացահայտումը, որը ինստիտուցիոնալ այս բառը չասեմ, կրկնվող անընդհատ, օրինակ ձեռքը տանում ես սապոնը, վերցնում ես առանց նայելու, դու գիտես, որ սապոնը սապոնի տեղում է, այս սապոնի տեղը որպես տեղ բացվում է, եթե սապոնը այնտեղ չներ,
Այլապես դու միշտ այդ կրկնակի շարժումն ես անում։ Նույն ակնոցի համար կամ տեղը դա է բնորոշում, որ կա ոնց որ հարազատություն, այդ շփման կրկնական վստահություն։ Այստեղ տրված է Բուդդայի պայթեցված արձանի խորշը, ուրեմն սա Բուդդայի տեղն էր, չէ՞։ Հիմա Բուդդան չկա, մենք տեսնենք Բուդդայի տեղը այլևս։ Դրան հակադրվում է վայրը։ Վայրը ճիշտ հակառակն է։ Վայրը պատկերացրեք, հիմա որ բանն է, պատկերավորն է, պատկերացրեք անտառը, այս տվյալ դեպքում դրել եմ Գուստավ Դորեի նկարազարդումը բանի, Դանթեի, որ ասում է իմ կյանքի կես ճանապարհին հայտնվեցի այդ անտառում, դա ինչ է, պատկերացրեք ջունգլի կամ ինչ-որ վախենալու անտառը, որտեղ ինչ անում ես, սխալ է, այսինքն որտե դնում ես, պարզվում է, այնտեղ մեկը կծում է, գլխից բանը անգնում, այսինքն ոչ մի տենց կապ չկա, որը հաստատում է ու երաշխավորված է, որ կլինի, տեղի հակառակն է, տեղը երաշխավորված հարաբերությունն է, նոր ասում դու ինձ սրտում տեղ ունես, այդ մետաֆորիկ ենք ասում, բայց իրական տեղը հենց այդ է նշանակում, այսինքն այդ տեղը երաշխավորված է, այդ հարաբերությունը երաշխավորված է, եւ եթե դու գնացիր, տեղը զգացվում է, հա, ոնց որ ես մի քիչ այսպես պոետիկ բանով ասեմ, ավելի հասկանալի է։ Իսկ այս դեպքում վայրը դա այն է, որ կարելի շակ բոլ, հա, ոնց որ ասում, ամեն քայլը բանա, գրքի մի բան գալու է։ Դա ուրեմն այդ վայր բառն է, ես հայերեն պատական չեմ, վայրի, վայր այդ խոսքը։ Այստեղ դրված է այդ վայրի հետ կապված Ստալկերի ֆիլմից հատված, ուրեմն Տարկովսկու ֆիլմից, որտեղ այդ տարածությունը, այդ վայրը, որտեղ իրանք չգիտեին իրանց հետ ինչ կկատարվի, չէ՞։ Իսկ տեղի հետ կապված հիշում եք, սա բարև ես եմ ֆիլմից մի հատ հատված է, որտեղ այդ ֆիզիկոսի դերը, որ Ջիգարխանյանն է խաղում, այստեղ ով անցնելուց այնտեղ հոգևորականն ասում է՝ «Տղա ջան, մոլորվել ես»։ Ինքը ասում է՝ «Չէ, այս տեղերը ինձ ծանոթ են, այս տեղը իր համար»։ Ինքը գիտի սա։ Ուրեմն տեղն ու վայրը այդ հասկացանք։ Եվ հիմա տարածությունը։ Տարածությունը ես երբեմն Հայդեգերին հղում անում եմ, այս անգամ էլ անենք։ Ուրեմն Raum խոսքը գերմաներեն նշանակում է հրապարակ, բայց բառացին նշանակում է այնտեղը, որտեղ մաքրած է։ Հայերեն բառն էլ է նույն ձևի, տարածություն, ոնց որ տարած է տեղից։ Ինչն է տարած, կարող է քարերից մաքրած լինի, ինչ որ փշերից մաքրած, ինչ որ բանից մաքրած է, տարած է, հանած է։ Եվ այս հրապարակները, որ դրել եմ, ասենք ուշ եվրոպական, այսինքն վերածննդից հետո սա բարոկոյ է արդեն, սա Մադրիդի Պիացա Մաժորը, տեսնում եք դուք ունեք միջնադարյան ինչ-որ ստրուկտուրա կամ վերածննդից իրան ժառանգությունը հասած, որից մեջ սա ուղղակի բառացի շատ ակնհայտ երևում է, ոնց այս ուղղանկյունը հանած է այս հյուսվածքի մեջից, այստեղ էլ ուրեմն Վերնինի այս օվալն է հանած այստեղից, հա, այդ իմաստով այդ Raum բառն է հրապարակ որպես հանած տեղ, հա, մաքրած տեղ, եւ այդ մաքրելը հենց այնպես հանելը հենց այնպես շիննում, դա խոշոր ինչ-որ կենտրոնացած ուժ ա, ընդհանուր դեպքում կաթոլիկ եկեղեցին պապը սա այդ սենյակը իրանցն է, հա, նույնը Մադրիդում էս քաղաքային էս կյանքի մեջ մի հատ այնպես մեծ հանած տեղ, ասենք սրանք ինչ ուզում եմ մի քիչ հակադրեմ, այդ որ ասում են բա Ագորան եւ այլն, եւ այլն աթենական, այնտեղ այդպես չի, այնտեղ ձևավորված հյուսված չկա քաղաքի, այնտեղ ոնց որ ավելի չոր վիճակ է, եւ ֆոնը մեծ մասամբ ազատ տարածություն է, որի մեջ շենքեր են դրած ուղակի, այսպես թե այնպես տեղը ձևավորում, այս նույն բանը ասենք Ակրոպոլիսի բանը, Պարագան, այստեղ հրապարակ չի սա, շենքեր են դրած ազատ իրարկող, իսկ այստեղ հրապարակ է ստացվում այդ Ագորա կոչեցյալ, որտեղ իրանք հավաքում էին, բայց այնքանով, որ այդքան տեղը մի քիչ չի կառուցած, մի քիչ ուրիշ բան է։ Եվ ուրեմն այստեղ Գյուզեպե Տերանի, ուրեմն Դանթեյնեումն է, մի կարծեմ սան անդրադասել եմ, առաջինը այս ուրեմն էլի Դանթեի գործին ուղղակի առանջող գործ է, այնտեղ բերնագրից սկսած, դա հասկանալի է, ուրեմն հայտնվում է այս անտառում, հա, ուրեմն անտառի պես այս սյուների շարքն է, որի ամեն հետևից անակնկալ կա, հա, եւ տարօրինակ ձևով իրա մոտ դրախտի տեսարանը, հիմա այստեղ նկարչուհի դրած, հենց սրա վերևն է, ուղղակի սյուները մի քիչ ավելի նոսր են եւ թափանցիկ են, փաստորեն դուք նույն տեղն եք գալի, նույն աշխարհն է, ուրիշ բան չի, ուղղակի դուք ասում եք տեսանող եք, արդեն այս բաները ձեզ չեն
խոչընդոտում ձեր հայացքը։ Հայացքի մասին ասելով ես ուզում ասեմ, որ դա տարածության պրինցիպիալ կարևոր բան է, եթե հիշեք եգիպտական առաջին այդ բաները, միֆերը, հա, այնտեղ ոնց է կղզի դուրս գալի եւ կղզու վրա աչք է բարձանում։ Դա առաջին նախնական եգիպտական այդ առասպելներն են։ Եվ պատահական չի, որ մենք ունենք դա այդ մասոնական նշանների մեջ, տվյալ դեպքում դոլարի սիմբոլն է, եւ այլն, եւ այլն։ Սա ես դրել եմ Բոտիչելի, Սանդրո Բոտիչելի ուրեմն ձևավորումը Դանթեի, եւ դուք տեսնեք, որ Գյուզեպե Տերանին բոլորովին բառացի չի ուզում նկարագրի, թե Դանտեն ինչ է դրել, ոչ այդ սպիրալ փոսը կա խորխորատը, հա, ոչ հետո գնում է դրախ բարձանալու այդ ոլորանները, ոչ մի այդպես բան չկա, սա ուրիշ լեզվով խոսում է այդ թեմաների մասին, եւ այստեղ այդ տարածությունների մասին չեմ հասցնում երկար խոսամ, տարածությունը ուրեմն ոչ այն է, ոնց որ տեղը, ասի այդ երաշխավորված հարաբերության մասին է, ոչ այդ անակնկալների եւ թուրիմացությունների շարքի մասին է։ Տարածությունը դա մի տեղ է, որը որոշակի կոնտրոլ ունի, հիմնականում աչքի բանով, չէ՞, որ բարձրանում ենք բարձր տեղ, նայում ենք տարածությունը բացում, բան ինչ-որ պաշտպանված եւ կոնտրոլ, հա, բան ունենք, վերահսկողություն ունենք իրավիճակի մասին, բայց ինքը տարածությունը դա հնարավորությունների ազատության տեղ է, դա ոչ պարս հարաբերությունն է կրկնվող, ոչ էլ անակնկալ, դա շանսերի ազատության տեղն է եւ որոշ կոնտրոլի վերահսկողության հարցն է, որը ասենք ամեն առարկայի շուրջ ստեղծվում է տարածություն, հա, երկրորդ դա պնդում է, որ ոչ թե տարածությունից գնալ դեպի տեղ մտածելուց, այլ տեղերի շուրջն է, որ տարածությունն է դրսևորվում որպես տարածություն, դա շատ հետաքրքիր բաներ են, հիմա այսօրվա համար այդքան չի, եւ այս մինիմալիստական արվեստի ես ցուցադրությունն եմ դրել, որպեսզի հիշենք, որ մինիմալիզմը հենց տարածության առաջնային նախնջնական իմաստների հետ է խոսում, նա այնտեղ ասում է, որ սա ոչ մի սիմվոլիզա, այսինքն մինիմալիզմ նշանակում է, որ խորհրդանշանական չի ոչ մի, այսինքն ոչ մի չի նկարած, որ նշանակում է մի ինչ-որ բան, այլ ինքը իրանով ինչ կա, դրա համար որպեսզի ավելի հասկանալի դրել եմ օբելիսկ եւ գերեզման, հիմա սա Թորոստոր Ռոմանյանի քարն է, երբ որ գերեզմանա քարը, ինքը քարը ծանր եւ տափակ, այսինքն շփման մակերեսը հնարավոր մեծ է գետնի հետ, եւ ծանրությունը այնպես, որ դա չլինի տեղաշարժը, տեղն է բնորոշում այդ ընդհանուր վայրը, հա, մի կողմից որ չթալանեն, ասենք այդ ծանր գետնի այդ քարը ֆունկցիոնալ, եթե բացենք, մյուս կողմից որ հոգին դուրս գալուց, մի խոսքով մենք չենք ուզում, չէ՞, որ հոգիները վերադառնան, բան այնտեղ ռիտուալներ ունենք թաղման, որ դա կանխվի, մի խոսքով ինքը քարի էլ ձևը, դիրքը հենց մինիմալիստական իմաստնա, ինքը իրա, մյուսը օբելիսկն է, որը նշանակում է մեծ կամ մեծ էներգիա, եւ այլն, եւ այլն, էլի եթե պատկերացնենք, ասենք գյուղով հավաքվեն կամ մի քանի գյուղով, այսպես բան չեն սարքում, էլի սա մեծ կենտրոնացած իշխանության, եւ այլն, եւ այլն նշանն է, էլի ոչ թե հղումա ինչ-որ պայմանավորված իմաստի, այլ ինքը տեղով այդ իմաստը կրում է իր մեջ, հենց իրականացնում է, նյութականացնում է, ասենք այս մասին ահագին երկար խոսեցինք, այստեղ միակ բանը, որ տարբերությունը ուզում էի դնել, որ նախորդում չէ խոսել, այդ շարժվող բանի մասին, չէ՞, որ դինամիկայի մասին ենք խոսում, շարժման կերպեր եւ այլն, այստեղ դրված է երկու կառույց հենց Երևանում, մեկը երիտասարդական պալատի հետ վերևի ռեստորանն էր, որը պտտվում էր, եւ սպորտակոնցերտային այդ համալիրի պտտվող տրիբունան, որ արդեն նյութի աշխատանքի կամ բանի մեքենաշինական փուլն է նշում, ես այն չեմ ասում, որ այստեղ ինձ համար պրինցիպալը, որ հասկանաք, այս շենքերը նախնաջենական, որ ասում եի, դրանք անկենդան բնության նման են, ժայռ են, սար են, չգիտեմ ինչ են, եկեղեցիները մեր, հաջորդ էտապը մեքենաշինական է, դրանք
նման են մեքենայի, օրինակ տատլինի աշտերակ, նա գիտենք, որ սրա մեջից ավալները պատատվում էին, բան։ Եթե նույնիսկ չպատատվի էլ, հարցը չի, որ ինքը շարժվում է, թե չի շարժվում։ Իր տրամաբանությունը, այդ ներքին այլ շարժիչը, միշտ մեքենայի տրամաբանությունը։ Եվ վերջը սրա հանգում է նրան, որ բիոսինթեզի, արհեստական, ուրեմն այդ կառուցվածք, աճեցվող և կառուցվող այդ խառնուրդներն են, որոնք այլևս մեքենաշինական չեն, և ճակատագրությունը այդ անկենդան ժայռից գնում է դեպի բուսնող շենքեր, ոնց որ եթե այդ շատ կոպիտ ընթանացնենք։ Այստեղ այդ, որ ասում էի մեքենաշինական, սա ուրեմն տակամացուի, շին տակամացուի գործերն են, էլի անգամ խոսել ենք, ինքը այտենց ոգևորված է մեքենաշինական կերպարներով, հա։ Ես էլ Կազուո Շինուարայի էլի հետարքի շատ, ճապոնացի փայլուն հետարքի ճարտարապետի գործերն, այստեղ այդ մեքենաշինական էպոխայի, ոնց ասեմ, մանիֆեստներ կարելի է դիտել, սրանք բնականաբար չեն շարժվում այդ շենքերը, այստեղ կա շարժվող, ուրեմն Walking City կոչվող արխիգրամի ես ծրագիրը կամ Plugin City, որտեղ դինամիկան արդեն բառացի սկսում է շարժվել, որ թե արտահայտվել, այլ շարժվել։ Եվ այս ամեն ինչի այս շարքի մեջ ամենատարօրինակը ես մեր բանի Չարենցի փողոցի վրա զիգզագե խանութի ես Գուրզադյանի առաջ զարդն եմ դրել, որը ոնց որ սենց արխայիզմի, սենց մի անգամ ճակատին սենց մի բան լինի, որ ես դուք ուր եք գնում գնացեք, մենք զիգզագ խանութի համար դնում ենք գյուղատնտեսական, հողագործական և բուսաբանական նշաններ, նորեր, բաներ, ինչ-որ սենց բաներ, հիմա հարցը ինչի, կարող է խանութը փոխվի, ասենք բուսաբանական բաներ վաճառեն, հարցը չի, հարցը հասկանալ նա, որ պատկերում ես մի բան, որը չես իրականացնում, այսինքն շենքը շատ պին դրած ժայռի էպոխայի շենք է, բավական վերջ ես կառուցված։ Իսկ այս շենքերում այսինքն ասենք Նորման Ֆոստերի և Հեդերվիկի առաջենքն է, որտեղ այս վարակույները շարժվում են, այս շենքը բացում փակվում է, այսինքն իրա մեջ այդ ճակատներ, և այդ շենքեր շատ կան, որ արևի նկատմամբ, օրինակ Նուվելի շենքի այս ֆոտո էլեմենտների պես բացող, փակվող ճակատը, սա տեսեք էլի մեքենաշինական էպոխայի ավելի քան բուսական բնական բանի, սա համար կողքրել եմ այս ժամացույցի շենքը Սարամեսկայում, Պրագայի, որը ամբողջ մեխանիզմի մասին է, մեխանիզմի պես արվող էլ այդ մեքենաշինական տրամաբանությամբ Մելնիկովի, Կոնստանտին Մելնիկովի մեմորիալը Քրիստոֆեր Կոլոմբոսի 29 թվին առած, որը աշխատում էր մակընթացությունների տեղադրություն էներգիայի վրա, այս պտուտում էր սրա մեջ։ Տոյոյի Տոյի 86 թվականի առած Քամիների աշտարակը, ուրեմն լուսավորվում է կախված աղմուկի քանակից և ինչ-որ ուրիշ էլի բնական փոփոխականների տարբերությունից, այստեղ արդեն մոտենում է իմ ասած այդ բնականին, մի դեպքում բառացի շենքերի վրա, օրինակ Միլանում 2014-ի ես հայտնի վարձարակ շենքեր, որ անտառապատ են, կամ դրանից առաջ նույն ժամանակ Ավստրալիայում Նուվելի առած այս կանաչապատ բարձրահարկերը, դրան փոխանելու պիտի գան իմ կարծիքով այդ արդեն ոչ թե այդպես բնական բույս դրած վրան շենքերը, այլ ասենք ֆոտոսինթեզ ապահովող պանելներ, այս գործերում ճիշտ է իրանք այդպես չեն, բայց իրանց մեջ ոնց որ կանխալ զգացում կա այդ բանի, այս քամուտակշարժող լուսախողովակները, որ ֆինալական տեսակետից բավական անհեթեթ է, այսինքն անհեթեթ է, որտեղ մի հատ փոքր մարդ են գտել, որ սա ամեն այդ ասեղի բանը ջրամեկուսացում անի և այլն և այլն, բայց ինքը տեսքը արդեն ցույց է տալի, որ սա պիտի աճող ձևի շենք լինի, սա չի կարա տենց կառուցվի։ Նույնն էլ ես հետարքի շատ շենքը Բարսելոնայում, որի էլի ես մակերեսը փոխվող ջերմականությամբ էլեմենտներով, թաղանթներով, և ինքը զգացվում է այդ ձգտումը բիոլոգիական, ուրեմն խառնուրդ լինելու։ Անցնենք առաջ, այնա։ Այստեղ դրած է վերջին կոնկուրս եղավ ապագայի, ուրեմն Նյու Յորքում առաջ տեղ գրավեց, ուրեմն Լեհաստանից, ներսում կարծեմ Ուկրաինայից եկած մի նախագիծ, որը աճեցվող երկնաքեր էր, այսինքն սա իմ ասածի ուղղակի
փաստն է, որ գոնե կոնկուրսի մակարդակում արդեն անում են տենց բան։ Սա նույն կոնկուրսում երկրորդ տեղ բռնածը Մեքսիկայի համար ջուր հավաքող եկնակելեր են, բայց սա է ինձ թվում հետաքրքիր։ Ես մնացած գործերը ուղղակի էլի տենց հղում են, հիմա չեմ ուզում անդրադառնամ։ Սա է դեպքն է, երբ որ գոնե կոնկուրսային մակարդակում այդ գաղափարը տրվում է, աճող և կառուցվող սիմբիոզ։ Մյուսը խնդրեմ, ահա, այստեղ այդ ուղղակի տենց նշանային ձևով, սա Գանձասարի Գավիթն է, փառահեղ ճարտարապետություն, բայց որոշ հայրային ճարտարապետության գագաթ, կարելի ասել, շատ լավ գործ։ Սա Ֆոստերի քաղաքապետարանն այդ մեքենաշինական, այսպես, փոթորիկի տեսարան, և սա էլի մեքենաշինական, բայց սա մեջ տենդենց կա դեպի այդ սիմբիոտիկ բնական սիստեմների և մեքենաշինության։ Տնտակը քանդակն է, այստեղ Տինգելի քանդակն է 64-ին, հիշում եք Տինգելին արվեստագետը, որ մեքենաներ էր սարքում, որոնք ջարդում էին ամեն ինչ, կամ փշրում է, մեջը բանը սկսում է, փշրում է, թափում է, այսինքն մեքենաշինության անդրադարձ է, և այս տարբեր, ուրեմն, ժայռային էպոխայի ֆիգուրները, տվյալ դեպքում աղբյուրը, Էնգրի, հետո դառնում է Մարսել Դյուշամի Ֆոնտաննա, որը ready-made-ա mass production-ի, և վերջում այս կատալանի բանանը, որը ձեզ շատ հայտնի է, փաստորեն էլի ready-made-ա, էլի mass production-ա, բայց biosynthetic, այսինքն սա biopolitics-ի ինչ-որ դրսևորում է, սա համագործակցություն է բնության հետ, հա, այսինքն ի տարբերություն սրանց, ասենք։ Եվ վերջում մի հատ ուզում եմ ամփոփ, այսօր մեր վերջի զրույցն այս շարքում, ես ուզում եմ մի ամփոփի խոսք ասեմ։ Հիմա շատ են ասում, որ առաջ ճարտարապետները նկարում էին հիմնագիտության և հաշվարկի վրա ամեն ինչ, և այլ կա big data հասկացողությունը, որ մի մարդու խելքի հաշվելու բանը չի, և այդ ամեն ինչ բնականաբար ճիշտ է, պահանջում է տարբեր մասնագիտությունների համատեղում, փյանքերի, մոտեցումների, բայց ես ուզում եմ հիշեցնեմ, որ տիեզերքը այդ big data-ն միշտ եղել է մարդկանց գլխի վրա, և մարդիկ դրա հետ կարողացել են հարաբերվել իրանց ֆանտազիայի շնորհիվ, այս ինձ բաներն են, աստղային այդ երկինքն է, որի մեջ համաստեղություններ են մարդիկ առանձնացվել, որպեսզի կողմնորոշեն այդ big data-ի մեջ։ Ես այն չեմ ասում, ոչ մի այտենց շատ խելոք հաշվարկ չի կարող փոխարինել ստեղծագործական պատկերացմանը, և դրանք կարող են միայն օգնել իրար։ Ես ինչ եմ ասում, որ շատ ոգևորվում են այս ամեն ինչով, և մոռանում են, որ այդ նկարելը կամ գեղեցիկը, էսթետիկան, դա չի վերաբերվում գործին, ոնց որ վերջում մի հատ շաքարավազ ցանես խմորեղենի վրա, բոլորովին այդպես չի, դա տակն է դրված, դա ինտուիտիվ քայլն է դեպի լուծումներ գտնելու։ Գեղագիտությունը դա նկարելը աչքի համար չի, դա միտքը զարգացնող պրոցես է, որ հեշտ են լուծվում խնդիրները։ Եվ ես իմ եմ այդ օրինակը բերել, հիմա էլ եմ ուզում ասեմ, Տուպլվը, ուրեմն մեկ ինքնաթիռ հաշինության հայտնի, ուրեմն հեղինակը, նա ասում էր, որ եթե դա բա նկարած համալոտը, գեղեցիկ է նկարած, գեղեցիկ բառն է օգտագործում, ինքը կթռնի լավ, հավանականությունը, որ ինքը հաշվարկներից հետո, ամեն ինչից հետո լավ կթռնի փորձարկումներից, այդ առաջնային նաբրոսը կա, ոնց ասեմ, գեղեցիկը որպես չհաշվարկվածի միանգամից վերցնելու փորձ, կարող է սխալ լինի, կարող է երկրորդ փորձը պետք լինի, երրորդը, բայց դա չի փոխար, դա հանել հնարավոր չի իմ կարծիքով, դա բանը, ոնց ասեմ, տակն այդ բոլոր big data-ները, վերջ-վերջ այդ data-ները խմբագրվում են, մշակվում են, չեմ ամիջում, վերջում հանգում, բերում են նրան, ինչ-որ իրանք ուզում էին սկզբից, ես փորձ եմ ունեցել տեսնել ստատիստիկայի ոլորտում աշխատողների գործը, ծիծաղ սկսել, էլի, եթե դու գիտես ինչի համար ես անում, այդ ոնց որ թոս չէ լինի, էլի, ես չեմ ասում միշտ այդպես է, ես ուղղակի ասում եմ, որ անփոխարինելի է հեղինակային ինստանցիան։ Եվ այստեղ Դավիթի հետ խոսում էինք, Ստեփանյան ինքը ինձ հիշեցրեց այս Միքելանջելոյի գմբեթի, որ ինքը մոտարապես ուրեմն գծել է այդ այն կորը, որը շղթայի կախման կորն է, եթե հակառակ շուրթ ասա, այսինքն բնական գravitացիայի պատկերն է։ Ես նայեցի, ուրեմն 1670 թվականին
կորի բանաձևը հստակվել, հա, ուրեմն Բրիտանիայում։ Ընդ որում զուգահեռ են բանի, երբ որ կարոսում մեջ St. Paul's Cathedral, Պողոսի տաճարը։ Այնտեղ նույնիսկ այդ կորը չէ, այստեղ նկարած կա, այնտեղ բանա, կոնաձև կոնստրուկցիա է։ Ուրեմն տաճարը վերջացավ 1710-ին, այդ գյուտը արվածել է ուրեմն Հուկի կողմից 1670-ին։ Համենայնիվս, չգիտեմ ինչքանով դա օգնել է Քրիստոֆեր Ռենին այդ գմբեթը հանելու, թե չի օգնել, ուշացել է, այլն, բայց Բրունելեսկին գմբեթը կամ Միքելանջելոյի գմբեթը, դրանք միանգամայն ինտուիտիվ ձևով նկարված ֆորմաներ են, որոնք հետո պարզվում է, որ բավական մոտ են նրան, ինչը որ բանաձևով կարելի է հաշվել։ Այստեղ Սարենենի նույնիսկ նույն արած այդ կոշ ֆունկցիանա եւ այլն եւ այլն։ Սա ուրեմն այդ գեղագիտական պատկերի որպես ամրոցը կարևորությունը, հա։ Հիմա մի բան էլ եւ վերջ է, վերջի հաղորդումն է։ Ես ուզում եմ ասել, որ մի անգամ ասի, որ նախագծումը, ճարտարապետական նախագծումը եւ ճարտարապետությունը դրանք տարբեր բան էին։ Եթե ես ամրոցման գլուխը կախ գործանող մարդ եմ, ես սովորաբար զբաղված մնում նախագծումով, դա կարող է նշանակի, որ ես ամբողջ կյանքս ճարտարապետությունը ոնց որ ready-made ինչ-որ ժառանգություն ստանամ եւ չհասկանամ, որ իմ առածը ճարտարապետություն չի։ Եվ նախագծումը ինքը քայլեր է եւ խնդիրն է, ոնց որ խնդրի տվյալները գրես երկրաչափության նման, հետո պատասխանը գտնես։ Դա կարող ես անել, եթե ինչ-որ մի Պիթագորաս կամ ինչ-որ թալես, ինչ-որ բաներ արելա։ Եթե դու նախագծում ես զբաղված, դու գործում ես այն ոլորտում, որտեղ արդեն գյուտերը արված են։ Իսկ չարված գյուտերը, որ դեռ պիտի արվեն, այդ պրակտիկայով չեն արվում։ Դրանք արվում են էլի նախագծմամբ, էլի ճարտարապետությամբ, բայց ոչ այսպես սրտացավ մարդասիրական եւ այլն եւ այլն աշխատանքով։ Այսքանով ասեմ, թող մի քիչ այսպես պրովոկատիվ լինի, որպեսզի կարողանանք հետո փորձենք հասկանալ, թե ինչ էի ասում։ Հաջողություն։